Արդեն մի քանի օր Վանաձորից ժամանած շինարարներն ապամոնտաժում են Սայաթ-Նովայի անվան համարու դպրոցի տանիքը։ Մարզադահլիճի եւ հանդիսությունների դահլիճի տանիքը վթարային էր, ասում են շինարարները։ Սպորտ կլուբի տանիքը մենք նկատեցինք, որ ամբողջությամբ ընտանիքը քայքայված եւ հոտած է։ Մենք վերանորոգել ենք բոլոր ընտանիքը։ Սպորտ կլուբի, որպեսզի երեխաները հեշտ մարզվեն, ջերմ չեղնեն։ Աշխատանքը մեծ է, շինարարներն ասում են, որ հիմնանորոգման կարիք ունի ամբողջ դպրոցը։ Այն կառուցվել է 1960-ական թվականներին եւ երբևէ չի վերանորոգվել։ Աշխեգ Մեխաքարությունյանը նշում է, որ ամբողջությամբ պահպանված է տանիքի ազբոթի թեղների միայն 2%-ը։ Կարանք ասենք փայտերի մի երևակայի կօգտագործվի մի 20%-ը, նույնիսկ կարող է չօգտագործվել 20%-ը։ Փթացա, հետո ворթննգած է, այդ պահով ոչ մենք չենք կարող օգտագործենք։ Տնօրենն ասում է, որ դպրոցի պահպանության համար նախատեսված ծախսերով չէին էլ կարող մտածել մարզադահլիճի վերանորոգման մասին։ Ալվարդ Բաբայանը դպրոցը ղեկավարում է արդեն 12 տարի եւ նշում է, որ մարզադահլիճի վերանորոգման խնդրանքով ամեն տարի դիմել է մարզպետարան եւ հույսով սպասել։ Կարող եմ ձեզ ցույց տալ այն գրությունները, որ ես ուղարկել եմ, նույնիսկ նշել, որ վթարային վիճակում է, ուրեմն մարզպետի գրությունն է, էլի պատասխանը ձեր մտահոգությունը կիսելով հանդերձ հայտնում են, որ նախագծային հաշվարկների մեջ է գտնվում, այսինքն այդ խնդիրն առաջ քաշված է, բայց 12 տարի ես ամեն տարի դիմել եմ։ Եվ վերջապես, որտեղ դա արդեն հնարավոր չէր, սպորտ դահլիճը այն վիճակում էր, որ դա հնարավոր չէր, որ ծնողի ներդրումով, ոչ դպրոցի ֆինանսների վիճակում, դա ահռելի մեծ գումար էր պահանջում դրա համար։ Մարզադահլիճում ֆիզկուլտուրայի դասաժամերն անցկացնելը գրեթե անհնար է եղել։ Տանիքից կաթող անձրևաջրերը վտանգավոր իրավիճակ են ստեղծել դահլիճում։ Քիչ են եղել նաև դեպքերը, երբ աշակերտները դասաժամի ընթացքում տարբեր վնասվածքներ են ստացել։ Գիտեք, քանի երեխա է մեր հիվանդանոցը գիտի, քանի երեխա մատը դուրս ընկած, կոտրած, թևը կոտրած, որտեվ հատակը ահավոր վիճակում էր, ռեզինիկ փոքրիկ կտորներից սարքված, որ մաշված, քանի անգամ այդպիսի դեպք ա եղել, որ նույնիսկ միլիցիայից եկել են բացատրություն պահանջել, թե ինչ է պատահել, ինչպես ա եղել։ Շատ ծանր էր մեր վիճակը դա։ Դպրոցի մարզադահլիճի տանիքի նորոգման համար պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման ծրագրով հատկացվել է շուրջ 25 միլիոն դրամ։ Ծրագրին իր ֆինանսական ներդրումը պետք է ունենար նաև դպրոցը, սակայն բավարար միջոցների բացակայության պատճառով ներդրում չի կատարվել։ Համարուտ ավագ դպրոցի տնօրեն Ալվարդ Բաբայանը հույս ունի, որ հիմնանորոգման ծրագիրը կլինի շարունակական եւ հետագայում նորոգման աշխատանքներ կիրականացվեն նաև ամբողջ դպրոցում։ Մերիկ Գոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։